Tannenbusch gewusst, wo ich vor Künstler vorhin. Es soll war, mich, Sertelik, Astokoskis, Newtene, Jekrort und Tanjagantuch, Petros Sarakali. Schmavon Petros, Jesus Christus, Sitzara, Arakial, Ձեզ, որ մեզ հետ նույն պատվական հավատքին հասակ մեր Աստծո ու փրկիչ Հիսուս Քրիստոսի արդարությունով։ Շնոր և խաղաղությունը ձեր վրա ավելանա Աստծո ու մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի գիտությունովը։ Հետաքրքիրը։ Ինչպես իր աստվածային զորությունը կյանքի և աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տվեց նրա գիտությունով, որ մեզ փառքով առաքինությունով հրավիրեց, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումները տրված են մեզ, որպեսի ասոնցմով աստվածային բնությանը հաղորդակցվենք աշխարհի ցանկությունից առաջ եկած ապականությունից փախչելով։ Մեր ջանքը ու երանդը այս վերջի տարիներին, եթե ուշադիր եք եղել, սա է, որ ավետարանը ամբողջական ներկայացնենք ձեզ։ Սեք ինչ մեծ բաներ ախոսում է, սա հացատի քննենք Սուրբ Պետրոսը, բայց ասում է շատ կարևորը, որ դուք ամեն ինչը սկսեք Հիսուս Քրիստոսի Աստծո եղող արդարությունով, սա շատ էական բան է մեր կյանքի մեջ։ Ուրեմն, ինչ է լինում։ Արտաքսման կիրակից հետո հայտնի դարձավ, որ եղանակ մեթոդ ձեր չկա մարդու և Աստծո հաշտության համար։ Եվ Աստված իր միածին որդին ուղարկեց, Աստված ինքը մարմին առավ, ծնվեց կատարյալ մարդ և կատարյալ Աստված լինելով, մեզ բոլորիս հաշտեցվեց Աստծո հետ։ Եվ այսպիսով մեր բոլորի վրա հայտնվեց Աստծո արդարությունը։ Աստծո արդարությունը պահանջվում էր, որ մեղքը, անորելությունը, անհնազանդությունը դատապարտվի։ Եվ Քրիստոս ասում է, Աստված ջան, Հայր ջան, նայի, այդ ամենը իմ մարմնի մեջ դատապարտվեց խաչի վրա։ Շատ հետաքրքիր մի բան էր, մենք, եթե հիշում եք, պատրաստվում էինք, որպեսի սովորենք, թե ինչ բանը Աստծո սպառազինությունը, չեմ անում, ոմանք կարող է հիշեն, եվ է սպառազինությունը շատ դժվար է մենք կարողանանք հագնել, եթե չպատկերացնենք Աստծո արդարությունը։ Առաջին, Աստծո արդարությունը, երբ մեր վրա է գալիս, եթե մենք չենք սկսում արդար լինել, այդ արդարությունը փուչ է։ Հիշում եք, խաչի վրա ավազակը, հիշում եք, ինչ ասում Հիսուսին ընդունելուց առաջ, ասում է, մենք, որ տարապում ենք խաչի վրա, օրինավորը մենք հետ մեղավոր մարդիկ ենք, բայց սա Հիսուսը ինչ արել, դուք տեսեք ինչ հետաքրքիրը, տեսեք մարդիկ Հիսուսին ում հետ են ձերել սպանում են, հեսա մարդկանց արածը։ Բայց այս մարդը Աստծո արդարությունը ընդունելուց առաջ կարողացավ արդար դրսևորում ցույց տալ աշխարհի մեջ։ Ինչքան առավել մենք, երբ որ Քրիստոսի արդարությունը հագնում ենք, մենք պիտի կարողանանք արդար խոսքեր խոսենք։ Հիշում եք ինչ ասում տասնապանյայի մեջ, ասում է սուտք, կեղծ, վկայություն միարը, մենք կարանք իրար համոզենք, մենք կարանք իրար ֆռասնենք, բայց Աստծո արդարության ձևը չի։ Իմ մեջ բոլորիս հետ պատահում են իրավիճակներ, երբ մենք ճշմարտությունը այնքան էլ հարմար չի, որ խոսենք,
Կարան մարդիկ վատս կան վիրավորված, չէ՞։ Ավելի լավը բանչացես, կանցես սիտաց։ Երբ որ դու դեղ արդարություն, անարդարություն ես թույլ տալի, դու Աստծո արդարությունը վրայիցդ հանում ես։ Սա շատ էական ու կարևոր գործ է։ Մենք երբեմն իրար պաշտպանելուց հիմար մտը հետ բաներ ենք ասում։ Իրար կամ մեր բարեկամներին արդարացնում ենք, որ Աստծո բարկությունն է բերում մեր ու նրանց վրա։ Հետաքրքիր է, ինչ է ասում առաքյալը։ Ասում է, Քրիստոսի բացած արդարությունը վերևից ուղղակի ձեզ շնոր և խաղաղություն է տալիս։ Աստծո շնորը Քրիստոսն է։ Ուղղակի Քրիստոսը գալիս է մեր սրտերի մեջ բնակվելու, փառք Աստծո։ Ինչի համար է գալիս Քրիստոսը։ Այստեղ հենց ինչ հետաքրքիր ասում։ Այս ամեն զորությունը Աստված մի կարևոր գործի համար է տալիս, որպեսզի մենք օրեոր կարողանանք Քրիստոսը ճանաչենք։ Երբ որ մեր երեխեքը փոքր էին, իրանց համար հերն ու մերը ով էին, շրշրկան խաղալիք բերով։ Բայց հիմա պատկերացնում եք 30-40 տարեկան են, ես մի հատ շրշրկան խաղալիք առնեմ, գնամ ասեմ, դի-հի-հի-հի, իրանք կասեմ, ոչինչ, պատահմա, մի հատ նստի, սուրճկը բերենք, ոտները ծածկելու կտնենք, երեխան ու շուտ շատ ապացուցել։ Բայց կամաց-կամաց այս երեխեքի կյանքը փոխվում էր։ Իրանք տեսնում են իրա հերնումերը ոչ միայն իրան խաղալիք բերողը, իրան հաց բերողը կամ ինչ-որ արժեքներ բերողը, հապա իրան սիրողը։ Եվ այս արժեքների ճանաչումը երեխաների մոտ փոխվում էր։ Հիշում եք ինչ էր ասում Սուրբ Պողոսը։ Երեխաներ եք, ուրեմն քրիստոնյաների մեջ կային մարդիկ նույնպես երեխու խասյաթով, հլը սրանք շխշխտան խաղալիքների կարոտ էին, խելքները են կոմ չեր քնում, չէին կարողանում Աստծուն ճանաչել, բայց Պետրոս առաքյալը հստակ մեզ պատմում է մի սքանչելի գործի մասին, Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսով հայտնվեց, Աստված մեզ շնոր և խաղաղություն տվեց, որպեսի մեր հիմնական գործին դառնանք, որպեսի նա օգնի մեզ Աստծուն ճանաչելու, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու մեջ։ Ինչ ուզում եք ասեք, սրանք Աստվածաշնչյան հիմնական սովորելիքներն են։ Օրինակ, չեմ ասում, դուք էլ երևի հանդիպած կլինեք, մարդը գալիս ասում է, ես մի քանի օրը, բայց Հիսուսը գա, ես նույնիսկ օրը գիտեմ, ասում ենք, չէ, հա, հաստատ, հա, շամն էլ գիտեմ։ Մարդը փոխանակ հետևի Աստված ճանաչելուն, Աստծո շնորն եկել է իր մեջ, որպեսզի ինքը Աստված ճանաչի, ինքը ընկել է բաների հետևից, որ Աստվածաշունչն էլ հստակ ասում է, որ մենք չգիտենք։ Ինչ է ուզում անի Սատանան սրանով։ Սատանան ուզում է քրիստոնեությունը թուլացնի։ Սատանան առաջաբերում բարձր լոզունգով խոսող ու մտածող մարդկանց հավաքույթ, որոնք կարող են շեղել մեր ճշմարտությունից։ Հետաքրքիրը, Պետրոսը ես մի քանի խոսքում շատ մեծ բաներ ասում, ասում Աստվածային զորությունը մեզ պատգամ է տալիս, մեզ բերել է կյանք և Աստվածպաշտություն և դրա վերաբերյալ բոլոր բաները։ Օրինակ ես պատկերացրա, որ աղոթք եմ անում, որ ես Աստծո ծառա եմ, Աստծո զավակ եմ, մեկ էլ մի մեծ գործի անքիս մեջ պատահումա առանց Աստծո հարցնելու եմ անում, դու ինչ կասես, դու կասես ես մարդը զուտ խոսքեր խոսող մարդը, ես մարդը ոչ գիտի ինչ արդարությունը, ոչ գիտի ինչ Աստծո սրբությունը, ոչ էլ Աստծո շնորը ու խաղաղությանը հաղորդել։
Հետաքրքիր է, երբ որ Ադամն ու Եվան կերան այդ պտուղի ծառից, հիշում եք, սրանք ինչ եղան, սրանք մերկություն տեսան, առաջքի չէին տենում, հոգոր չէին, նրանք հակել էին Աստծո փառքը, եթե եկեղեցու մկրտության կանոնին դուք հետևեք, քահանան շատ հետաքրքիր բաներ ասում, ասում է, այս մարդը, որ մկրտվեց Քրիստոսով, Սուրբ Երրորդության անունով, նա նոր բաներ է հակել, Քրիստոսն է իրա մեջ հակել, իրա վրա։ Լսեք ինչ ասում էստեղ Պետրոս առաքյալը, աստվածպաշտության և դրանց վերաբերյալ բոլոր բաները մեզ տվել են, աստվածային փառքը, առաքինությունը, նման խոստումներ դարերի մեջ ոչ մեկին չի տվել։ Եվ այս ամեն բաները նրա համար է, որպեսզի մենք Աստծո էությանը հաղորդ լինենք։ Բայց մի կարևոր բան կա, դուք ասում է աշխարհի ապականությունից պիտի փախչեք։ Ինչ է աշխարհի ապականությունը և քրիստոնյա ոնց պիտի փախնի։ Ինչպես էլ Հոսեփը, ճայլ տղա էր, այդ կնիկը կպրշկես, թե արի հետը կենակցի, Հոսեփը շորերը, բաները թողեց ու փախավ, ինչ էր անում, ինչի համար, ապականություն էր, քայքայում պիտի առաջ բերեր, ինչը պիտի քայքայվեր, իրա ու Աստծո հարաբերությունը։ Ուրեմն ապաշխարության այս օրերին մեծ պահքի բունեությունը սա է, որպեսզի այս աշխարհային ցանկություններից փախչելով մենք հանգարժ չխոտորենք մեր ու Աստծո հաղորդակցությունը, մեր ու Աստծո հարաբերությունը, որը շատ ավելի թանկ է, քան ամեն տեսակ գոհարեղենը ու ոսկիները։ Ես կուզեմ, սիրելի եղբայրներ, քույրեր, որպեսզի այս հարցը մեր բոլորի սրտի մեջ լուծվի, աստվածային շնորը և խաղաղությունը իջել է մեր վրա, և մենք հանկարծ նկատում ենք, որ այդ խաղաղությունը չկա, այս խաղաղության բացակայությունը մեզ պիտի ապաշխարության տանի, զղջման, տեսնեք, թե ինչ ապականացու բաներ ենք ընտրել այս աշխարհի մեջ, որպեսզի կարողանանք ճիշտ քայլել, ճիշտ ընթանալ ու ճիշտ ապրել քրիստոնեական կյանքը։ Պետրոս առաքյալը շատ հետաքրքիր մեզ խորհուրդ է տալիս, ես այսօր ուզում եմ այդ բանը նորից կրկնել, մի անգամ այս բանը մենք քարոզել ենք։ Այս բանի համար բոլոր ջանքերնից դրած, ջանքը ի՞նչ է, կամքիդ լարումը, գործդ, ամեն բանդ դու պիտի գործադրես։ Այսօր քրիստոնեական այբուբենը սա է, եթե մենք հաշտվել ենք Աստծո հետ, մենք պիտի Աստծոն պաշտենք, մենք պետք է աղոտ կանենք, մենք պետք է Աստծո խոսքը խոսենք, Աստծո խոսքը կարդանք ու շատիր կարդանք, որպես մեզ հղած ուղերձներ, նամակներ, մենք պիտի ամեն բանի մեջ Աստծո կամքը հարցնենք, չէ՞, Աստծո շնորը պիտի գա մեր վրա և պիտի մեզ կրթի։ Բայց ի՞նչ անում, որ խաղաղությունը կորելա, ի՞նչ է եղել, ի՞նչ որ բան սխալա, ամոթ մի արա, Աստծոն հարցրա, ասա ես ի՞նչը, և աղոտ քարա, և դու կտեսնես, որ Աստված քո հետ կխոսի։ Բայց հիմա Պետրոս առաքյալը մեզ մի հատ ուրիշ դաս է տալի, ասում է, շնորը, խաղաղությանը դուք հաղորդ եղաք հավատքի միջոցով, ճիշտ է, դրա համար ամեն կիրակի մենք եկեղեցում դավանանքը ասում ենք, մեր հավատքի հիմքը, սա մեր հավատքի հիմքն է, որ Հիսուսը Աստված է, Սուրբ Հոգին Աստված է, նրանք բնակվում են մեր մեջ, մենք էլ տաճար ենք Աստծո։ Հիմա ի՞նչ ասում, հավատքը դու ունես, վատ չի ասում, բայց կիսատը, այդ հավատքի վրա դու պիտի ճանքեր գործադրելով, աշխատանք ու տքնություն անելով դու կարողանաս առաքինություն
ավելացներ։ Ինչ է նշանակում առաքինություն ավելացներ։ Օրինակ, երբ որ մենք գնայինք Ադամի եդեմական պարտեզի մեջ, Ադամը եւ Եվան չէին հավատում Աստծուն, ինչի համար չէին հավատում, ով գիտի, որտեղ տեսնում է։ Եթե մի բանը տեսնում ես, հետը խոսում ես, ինչին հավատար, հա՞։ Չէ։ Հիմա դուք ասեք, մենք չենք տեսնում։ Եվ եթե լավ է, գիտեք, որ չենք տեսնում, ասի մեր բախտը բերել է, որտեղ հենց տեսնենք, փոշի կդառնայինք։ Աստծու փառքը կհայտնվեր եւ մենք կհալվեինք ու դժոխք կգնայինք, որտեղ ինքը սուրբ արդար կատարյալ մեկն է։ Հիշու՞մ եք այդ սարի վրա ինչ եղավ։ Հա՞։ Իրեք հոգին, որ Հիսուսի փառքը մի քիչ մի փոքր տեսան պայծառակերպության լեռան վրա, Թաբոր լեռան վրա, ի՞նչ եղավ։ Բաներ չեն հիշում, մի անգամ մեռելի նման ընկան։ Դուք պատկերացրեք, Աստծո շնորհը դրանց չպահեր, փոշի կդառնային այդտեղ։ Իսկ մեկ Մովսեսն ի՞նչ եղավ։ Մովսեսն ասեց, Աստված, իսկան տարի քո ձենը լսում եմ, քո պատգամները հաղորդում եմ Իսրայելին, ինչ կլինի մի օր, ինձ երևայ, ես տեսնեմ։ Աստված ասեց, մանկական բան ես անում, բայց կօգնեմ քեզ։ Չի կարա մեկը Աստծուն տեսնի ու կենդանի մնա, բայց ես քեզ կօգնեմ։ Իմ մոտ, ասեց Աստված, մի տեղ կա։ Եվ Աստված Մովսեսին մտցրեց այդ քարանձավի մեջ, քարանձավի դեմը փակեց, հետո Աստված իրա ձեռքն էլ դրեց փակելու, ու շուքը անցավ, Աստծո փոքր շուքը տեսավ Մովսես։ Մարդը էլի տեսել է, բայց հենց իջավ գետին սարից։ Մարդիկ հենց Մովսեսին տեսնում էին, ինչ էին ըլնում, փախնում էին։ Ասում էին, Մովսես, երեսը ծածկի, մենք չենք կարող քեզ տանք։ Մովսեսը Աստծո փոքր շուքն էր տեսել։ Ու երբ ծածկի ճաճանչը փառքի քո ողորմության, ի՞նչ մեկ նարեկացին ինչ ասեմ։ Բոլորս իշմենք։ Ու երբ որ ծածկի ճաճանչը փառքի քո ողորմության, ի՞նչ կնի։ Դեմերը կհալածվեն, խոցերը կբժշկեն, հիվանդությունները կբուժվեն, ամեն բան կփոխվի այս աշխարհում, երբ որ հայտնվի։ Այսօր ճիշտ Աստծո ծրագիրը նույնն է։ Աստված ուզում է, որ դու իր փառքը տենաս Քրիստոս Հիսուսով հայտնված, ու քիչ թեկուզ, բայց ամեն օր մի քիչ ավել ճանաչես նրան։ Եվ քանի որ Աստվածային շնորին մենք հաղորդ ենք եղել հավատքի միջոցով, Աստված մեզ ասում է, հավատքը բարդ բան չի, բայց քիչ է, քո կյանքի հիմքը դնելուն Քրիստոսը ճանաչելուն, ասում է Պետրոս առաքյալը, դու այդ հավատքի վրա պիտի առաքինություն ավելացնես։ Ինչ է առաքինությունը։ Բարի սովորություններ, Քրիստոսին հաճելի սովորություններ։ Օրինակ, ես հետ նեղն եմ ընգնում, աղոտք եմ անում, դուք էլ, չէ՞։ Հենց մի քիչ լենն ենք ընգնում, ի՞նչ ենք անում, երգում ենք, չէ՞։ Ըս ի՞նչ է, առաքինություն։ Հենց չգիտենք ի՞նչ ենք անում, աղոտք ենք անում, հա՞։ Եվ ես աղոտք, սրանք առաքինություններ են, որ մեր մեջ դաս տիրակում են։ Եվ որ գալիս է քիրակի օրը, մենք ի՞նչ ենք անում, անկախ մեր գրվենք եկեղեցի, հանկարծ որ չեն գնում, անհանգիստ են գնում, սրանք առաքինություններ են։ Հանկարծ որ մի օր Աստվածաշունչ չեն կարդում, թեկոս միտո, մեր աչքերը չի փակում, չեն կարող դառնալ, սրանք առաքինություններ են։ Հələ փորձեք աղոտք չանել, քիչ-քիչ կսառեք։ Բայց այսօր մեր ասածի նման առաքինությունը նաև արդար վերաբերմունքը, արդարությունը։ Ես իմ մամանը, ես իմ պապանը, բայց Հիսուսն է լինելնա, շատ զգուշ մնացեք սուրտ վկայություններից, անիմաս ոսկերի, անարդար վերաբերմունքից իրար հանդեմ։ Ես առաքինությունը աշխատեք ձեր կյանքի սովորությունը, խարսյատեր։ Պետրոս առաքյալը, որ ուզում էր շարունակել, տեսնում էր,
հետաքրքիր մի հատ բան։ Օրինակ ես անկեղծ սրտով, եսի անկեղծ եմ ասում ձեզ, ես նախանձում եմ ձեր վիճակին։ Ժամանակին, երբ որ մենք խարոզներ ենք լսել, ես ձևի մաքուր չի եղել, ինչ դուք եք հիմա լսում։ Մարդիկ տարբեր գրքեր կարդալով մեզ միան կողմանի քարոզներ էին տալի բացի մեր երեսի եղբայրներից, որոնքին Բեյրութից էին եկել և մեծ փորձ ունեին հավատալ։ Ուրեմն, մենք Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ հավատքը ամրացնելու լավագույն ձևը առաքինությունը, բարի սովորությունները, բարի բաները ավելացնելն է մեր հավատքի կյանքի վրա։ Երրորդ, այս ամեն բանի վրա գիտելիք է պետք, Աստծո խոսքի գիտելիք։ Ամենամեծ Աստծո գիտելիքը ոնց է սկսում մարդու մեջ, հիշում եք, չէ՞, Աստծո վախով։ Դուք երբ որ մի հատ գաղտնիք սովորացնեմ, մեզ ասում են դու այդ մարդու հետ մի րոպե խոսեցիր, ինչ իմացար, ինչ ձեզ մարդա, շատ լավ էլ իմացա, մերկու բառ խոսում ես, տենում ես, այդ մարդը Աստծո վախը չունի, թող քեզ անունով քրիստոնյա, փախի, ով ուզում ասի, քարոզիչ կլինի, ես իմով կլինի, այդ մարդիկ չունեն Աստծո վախը, շատ լուրջ հարց է, բայց Աստծո վախն էլ ի՞նչ է, իմաստության ու գիտության մեջ։ Եթե մարդու մոտ այդ սկիզբը չկա, մնացած ի՞նչ գիտության մասին է խոսքը, ի՞նչ գիտություն։ Որ մենք դե ակադեմիա չենք բացել, Հայաստանում քանի հատ ակադեմիկոս կա, 1000 հատ, 100 տարի ոչ մի հատ գիտ չեն արել, ու չեն էլ կարա անել, գիտեք մի, խնամանության, նա ստեղյան ծապ են տալի, հայ, թոշակ է չստանան, ջահել է լինել, չեն կարա, ինչի համար ասենց, որովհետև Աստծո գիտությունը ուրիշ բան է, Աստծո իմաստությունը սկսում Աստծո վախով և հարատեղում Աստծո վախով։ Երբ որ մեր եղբայր քույրերից հրտում ենք հետները, տեսնում ենք իր քայլերի մեջ Աստծո վախը չկա, մենք այդ մարդկանցից վախենում ու սարսափում ենք։ Դժբախտաբար մեր շատ սիրելի եղբայրներ և քույրեր, որոնք մեզ կանգնեն շատ վատ բաներ են ասել, մենք աղաչել ու խնդրել ենք, ասել ենք, Հույրիկ ջան, եղբայր ջան, էսի լավ ճամփաչի դու գնում ես, էսի Աստծո վախը չունեցող ճանապարհը, սրա ձևը ապաշխարությունն է։ Ուրեմն, երբ որ ես հավատք ունեմ, հավատքից վրա ես կարողանում եմ Աստծո զորությունը, որի մեջ սա ավելացնեմ տարբեր տեսակի առաքինություններ, դրսևորումներ մարդկանցից, ճիշտ վերաբերմունք, շատ լսել ու քիչ խոսել, շատ կարևոր բան է։ Նայեք, օրինակ, ես վերջերս մի դեպքի բախվեցինք, մի քանի շաբաթ առաջ, մարդը խոսում է, 4-5 հոգի, մեկին մեղադրում են, այդ մարդկանց հավաքեցինք, այդ մարդուն կանչեցինք, բացատրեց, տեսան լրիվ ուրիշ բան է, 6-7 տարի մարդուն հայհոյել է տես բարկացել են վրեն, ասեցինք թե պատասխան տվեք, չէ որ դուք զրպարտում եք, ոչ մեկը չկարած մեղակը, ի՞նչ է հեղը, արդարությունը ընդհանրապես չկա, աստվածային շնորհն ու խաղաղությունը չկա, ինչ որ գիտություն կա, Աստծո խոսքի, ի՞նչ պետք անի, դժոխ պետք անի գիտությունը, ինչ արեց քահանայապետերին գիտությունը, ինչ ասես գիտեին, սա սաղմոսները անգիր գիտեին, ամբողջ Աստծո խոսքը անգիր գիտեին, գիտեին, հիշում եք, երբ որ թագավորներն եկան, ասեցին, որտեղ պետք ծնվի Հիսուսը, չէ, ոսի, գիտենք, այն մարդ գիտենք, Հրյաստանի Բեթլեհեմ քաղաքում, սրանք ասում են, մենք երազում այդ աստղը տեսանք ու գրում ենք Բեթլեհեմ, ամբողջ Երուսաղեմը իմացավ, ոչ մեկը չգնաց Բեթլեհեմ, տենա այդ ով ասանվեր, իրանց հետաքրքիր չէր, իրանցը մենակ գիտություն էր առանց Աստծո վախի, առաքինություն չկար, գիտությունը կեղտ գիտություն էր, գիտելիք էր մենակ, սա շատ կուզեմ, որ մեր մտքերի մեջ հստակ պատկերված լինի։ Հիմա,
Ուրեմն մենք հավատքի վրա առաքինություն, բարի սովորություններ ենք ավելացնում, առաքինության վրա գիտություն, բայց շատ հետաքրքիր է Պետրոս առաքյալը. Ասում է գիտության վրա, եթե հանգարդ չափավորություն չավելացնե, չափավորություն, կործանվելու եք, շատ հետաքրքիր բան է. Այս բաժանակը որ մահացել է, հետաքրքիր բան է. Խմել էր, ծխել էր, ուտել էր, ուտել խմող մարդ էր, բայց չափավոր է. Ուտելիքը կտել է, մի գրամ ավել է չի ուտի. Հետաքրքիր հատկությունը. Իչե անաստված մարդը կարա ուտելու մեջ չափավոր լինի, խոսելու մեջ չափավոր, գործի մեջ չափավոր, մենք ինչի չենք կարողանենք, որ մենք Աստծո սորությունը վերևից ստացել ենք, Հիսուս Քրիստոսի արդարության միջոցով մենք Աստծո զորությունը, զորությանը հաղորդ ենք, Սուրբ Հոգու շնորին ենք հաղորդ, Աստվածային խաղաղությանը հաղորդ ենք. Ինչ է նշանակում չափավորություն? Չափավորություն նշանակում է նայվածքի մեջ, խոսելու մեջ, գործելու մեջ. Ասեք ինչքան հիմար են մարդիկ, հլը լսեք, ես էլ դուք է, խոսում են, հետո մտածում են, թե ինչ խոսեք. Ինչքան լավ կլինի, թարսան է, մի քիչ մտածել է դու խոսել. Հայրերը գիտես ինչ է դարձել ասպերանը։ Հետո, մարդ ասենց էներգիա բաներ կան է, այն արդելը կայնիք են ենք ինչ ես անում են։ Ես վերջերս մի հատ ֆիլմն նայեցինք, սաղաց շատ ենք ազդվել։ Ես ֆիլմի նկարահանմանը մի քանի հարյուր եկեղեցիներ, մի քանի հազար անհատներ, մեծ քարոզիչներ են մասնակցել։ Ֆիլմի էությունը ինչ է, որ տղամարդիկ պտի կարողանան տունը ղեկավարեն, ու մենք սաղս մեղա եկանք, որ մենք սխալ ենք ապրել Քրիստոսը։ Ինչի համար, որովհետև չափավորությունը մեր մեջ բացակը, մենք անչափ մի հատ ժողովուրդ ենք, օրինակ խաշը ինչքան լավ ուտելիքա, չէ, լավ բանը, իրեք ամանք ես ուտավարը մեղ չես հիվանդար, օրինակ ջուրը ինչքան լավ է, չէ, 4-5 բաժակ ես ծնում արմար, օրգանիզմը քայքայում է։ Տեսեք, անչափությունը ուտելի մեջ, խոսելու մեջ, շարժու ձևի մեջ մեզ կարա քայքայի, մեզ կարա շատ բարդ դերեր տանի։ Մեր քրիստոնեական կյանքը կարող է քայքայել։ Մեր ունեցած գիտելիքները, որ հիմնված են Քրիստոսի և Աստծո հոգու վրա, կարող են դատարկ դուրս գալ։ Բայց Պետրոս առաքյալը շատ հետաքրքիր մեզ ախտանիշ է տալի, ախտանիշ հիվանդության նշան։ Օրինակ, երբ որ դու գնում ես բժշկի, մեր այդ բժիշկը, որ ականջը ցավաց, գնաց ասեց, համեց ասեց, գլխացավ ունես, ասի չէ, ուրեմն մտածում ես ճնշումս լավ է, ճնշումս չչափ է, ասում։ Այս մարդն էլ այդ սորտի մարդ է, ճնշումը բարձր է, գլուխը չի ցավում, կարող է գլուխը ցավալու մեխանիզմը փչացնել, ու այս ականջը 40% փչացավ, խլացավ, բժիշկների անփութության պատճառով։ Մի հատ մարդ զանգեց ինձ, ասեց, այդտեղ ասես, ճնշումը չափի, հետ ինչ ճնշումից են գրնի, ճնշման դեղ խմեցի, ահա հին կարգավորվեց, այդ մարդը բժիշկ չէր, բայց բժիշկները ինչ ճնշումը չափի, դեղ ասնեն, գլուխը ծամ, գլուխը մանկությունից միջեր հիմա չի ցավացել, ասմա, ուրեմ հետի ուրիշ բանա, անիշ ճնշումս էր, ուրեմն տեսեք, ինչ արյան անալիզը անում Սուրբ Պետրոս առաքյալը, ասում է, եթե դուք չափավոր մի կյանք ապրեք, բայց համբերատար չլնեք,
համբերատար, դուք պետք է ձեր կյանքի այդ չափավորության վրա համբերություն ավելացնել սովորեք։ Ինչ է համբերությունը։ Համբերությունը ելնում է երկու տեսակ։ Աստվածաշնչում մի տեղ գրած է երկայն մտություն, մի տեղ էլ գրած է համբերություն կամ համբերատարություն։ Ինչ ասած, սրանք տարբեր բաներ են։ Ուրեմն երկայնապիտը կամ համբերատար մարդը ինչա։ Երբ որ մեկը անիմաստ խոսում է, ես մտածում եմ, կարող է այս մարդը ինչ որտեղ ճիշտ է։ Այսօրվա հումանիստները կամ հին խոսքով ասած այսօրվա կոմունիստները, որ աշխարհը հաղթել են, սա աշխարհը հումանիստ է այսօր, այսինքն անկրոն, անաստված գաղափարախոսությունը հետևյալն է. Ով ինչ ասում է ճիշտ է։ Մեկը գալի ասում է Հիսուսը չշպարիտ Աստծո, ասում են ճիշտ է։ Մեկը գալիս է ասում Մուհամմեդը ճիշտ է, Ղուրան ասում են դու ես ճիշտ։ Այդ մեկ ասում Աստված չկա, ասում են դու ես ճիշտ։ Կատակ չեմ անում։ Մոլորեստովներ գրքի մեջ մանրամասը նկարագրած է այդ կրոնը։ Ինչ ասես, ասում են ճիշտ է։ Մեկն էլ գալիս է ասում Աստված ամեն մեկս էլ Աստված է, ասում են ամենաճիշտն է դու ես։ Մեկ էլ գալիս է բանը չինական է, ինչ այն ընդգրկան ասում է Աստված ու ես նյութերը նույն են էլ, բանը ասում է մենք էլ քու նման անճարեք մարդ էինք մանդալի, ինչ խելացի բան ես ասում։ Այսը Եվ ուրեմն երկայնամիտ մարդը թողտու է, որ այդ մարդն էլ այտենց մտածի, համբերատար մարդը ուրիշը, համբերատարությունը սա է, որ ես գիտեմ, որ դու դմբլու ես, սխալ է, բայց համբերում է, միջև դու ուրիշ ձևի մի մոտեցման մոտենանք ես և դու ճշմարտությունը գտնես, որովհետև այն Աստվածը, որ ինձ էլ հայտնես ճշմարտությունը, քեզ էլ կհայտնի։ Չեմ շատ ասիրում ես օրինակը բերեմ, այսօր պատմեմ, մի հատ քույր ունենք, հենց քարոզիչը սկսում էր, քարոզը ինքը խոսում էր, սաղ մոտից փախնում էին, ուրեմն երբ որ տեղ չկար նստելու, չէին իմանում որ փախնեն, այտենց շատ բարձր քարոզիչի հետ խոսում էր, օրինակ մի հատ իր խոսքերից ես լսել եմ ձեզ պատմեմ, քարոզիչն ասում էր, ժողովուրդ ասում էր, դու գիտեք չէ, որ հավատքով է փրկությունը, ինքը ասում էր, լսիք չէ, ասած գործերով է մենակ փրկությունը, ընդ հանճարեղ մարդ էր, սաղը սրան դիտողություն արինք չէր ազդում, անցավ ժամանակ, բայց համբերում էինք, անցավ ժամանակ, այս քույրը մի օր գնաց մեկին ասեց, չի կարող խոսալ, քարոզ սող սենց շշմեցին, ինչի գիտես, ինչն էլ էր հասկացես ինչ անում, ոնց որ թե աստծո նախանգարում, ուրեմն եթե մենք համբերություն չունենայինք, ես կնգա ձեռից բռնեինք, դու շպրտեինք, ինքը կարար կորեր, պատճառը ես կրնեի, այսօր շատ մարդիկ աղոթաժողովներ չեն գալի, մեր խիղճը հանգիստ է, մենք իրանց դուրս չենք վռնդե, ուրեմն համբերությունն է, այս ստադիաները, որ անցնում ենք, համբերության վրա է, որ ճշմարիտ Աստված պաշտությունը կարա հենվի։ Ես ես եմ անում, են եմ անում ու համբերով չեմ, փուչա, հենարանը տատալու է այդ Աստված պաշտությունը, բայց Սուրբ Պետրոսի ասելով տայա, Աստված պաշտության վրա եղբայր սիրություն պետք է ավելացնես, այսինքն քրիստոնյաները իրար պետք է հարգեն ու սիրեն, եղբայր սիրությունից հետո նոր գալիս ասել է, նոր դու սկսում ես թե Աստծո ու թե մարդկանց սիրել, մենք ինչ պրիժոտներ ենք անում, մենակ մեզ ենք վնասում, այն գժերի անեկդոտը գիտեք չէ, մտնում են հավուս, լողանում են, ջուր չկա, ասում է, ես ինչ եք անում, ասում է, տեսուչն ասել է, մինչև լողանալ չսովորեք, ջուր չեմ լցնել, իմ մենք քրիստոնեություն ենք ապրում, լողանում ենք առաջ ջրի, մենք բաներ ենք անում, որ քրիստոնեության նման չի, մենք խոսում ենք սիրուց, երբ որ մինչև այդ կատարված բաները մենք չենք արել։
ուզում եմ ավարտեմ այս նույն բաները մի անգամ էլ ձեզ կարդամ, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումները տված են մեզ, որպեսզի սրանցով աստվածային բնությանը հաղորդ լինենք աշխարհի ցանկությունից առաջ եկած ապականությունից փախչելով։ Փախչելը շատ խիստ բառ է, թողնել անմիջապես փախնել, եւ այս բանի համար բոլոր ջանքերնի դրած հավատքի վրա առաքինություն ավելացրեք, առաքինության վրա գիտություն, գիտության վրա չափավորություն, չափավորության վրա համբերություն, համբերության վրա աստվածպաշտություն, աստվածպաշտության վրա եղբայրսիրություն, եղբայրսիրության վրա սեր։ Քանի որ այս բաները ձեր վրա կգտնվեն, կաճեն, պարապ ու անպտուղ չեն անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու մեջ։ Ուրեմն Աստված մեզից պտուղ է պահանջում, եւ այս պտուղը շատ հետաքրքիր է։ Այս պտուղը տինի օրեոր Աստծուն Քրիստոսին մեր ճանաչելը։ Ես շատ եմ ուզում, սիրելի եղբայրներ, որ հաջորդն էլ լսեք, եւ դուք տեսնում եք, որ մարդկա, որ այս բաները չունի, ես կուզեի, որ այս ապաշխարության ունենով մենք այս բաների մեջ չլինենք։ Հիմա ասենք, թե մարդկա այս բաները չունի, որի մոտ այս բաները չկան, նա կույր է ու կարճատես, նա մոռացել է իր առաջվա մեղքերից մաքրվել է։ Հետաքրքիր բան է, մենք երբեք չենք սպասում սենց ուշտ կոպիտ եզրակացության, որ Պետրոսն ասում, նայ Պետրոսին, իրա երբ որ կյանքը կարդում ես ավետարանով, առաջ ընգնող, շուտ դավանող, շուտ ասող հերոս, օրինակ ես չեմ փորձել ձեզնից, ով ա փորձել ջրի վրով քայլի, մատնի ջուրը ու քայլի, բարդ բան է, չէ, բայց ինքը անեց, ասինքը հավատքի հերոս էր, բայց երբ որ կարդում ես իր ուղերձները, դու տեսնում ես հես խոնար, մի հատ Պետրոս, խոնարության ոնց որ մարմնացում, նայեք Հովհաննես առաքյալը, ինչ խոնար մարդ էր, աշխարհում էլ հայտնի է, որ ինքը խոնար է եղել, բայց մեկ էլ կտենաս, գնաց ավետարանը քարոզե մի հատ գյուղ, չեն ընդունե, ինչ ասում, ասում է, Հիսուս ջան, թույլ տուր էլի, կրակը իջացնենք, սրանք սաղին փառենք, հա, այս մարդը փոխվել է, իր ուղերձները լրիվ ուրիշ են, մենք հավատում ենք մշակված քրիստոնեական կյանքի, որ մենք ամեն օր պետք է աշխատենք, ճանանք մեր քրիստոնեական կյանքը մշակվի եւ մարդկանց օգտակար բաները այնտեղ հնչեցնեն։ Ես շատ կուզեմ, որ երկրորդ Պետրոսի այս առաջի գլուխը մենք կարդանք, տեսնենք, քննենք, եւ ասում ա նրանց մոտ, որ այս բաները չկան, դժբախտաբար այսօր Քրիստոսի եկեղեցին լիքն է այդպիսի մարդկանցը, որ չկան, ասում ա նրանք կույր են, կարճատես են, սրանց վրա իշխում են առաջվա հին մարդու մեղքերը։ Այ ես 65 տարեկան եմ, ես ինտերնետից որ օգտվում եմ, ինչ-որ սայթեր կա, հենց փացում եմ, լիքը այլանդակ բաներ են բերում, ասում եմ համրետ, նա ես ինքո համար են խրկել, տենամ ես տարիքը ինչ կապ ունի, եթե սկսես նայել, չէ, ոնց որ ծուխակի մեջ ես քեզ սկսում, մենք ոչ ասելուց հետո, հիշում եք, ասում եմ մաչի վրա, որ դրեցի, թե չեմ նայել, մենք պետք է չմոռանանք, հստակ չթողենք առաջվա մեղքերը մեր վրա իշխեն, չթողենք առաջվա գաղափարները մեր իշխեն, որպեսզի սուրբ եւ անարատ լինենք եւ կարողանանք Քրիստոսը ճանաչել, օրի օր ավելի ճանաչել, ու այսպես Քրիստոսը փառավորել մեր կյանքերի մեջ։ Տերը թողորշնի ձեզ բոլորիդ, Աստծո խաղաղությունն ու ողորմությունը մեր բոլորի հետ լինի ամեն։ Ուրեմն իշե